كركين أسمعك باري لويس بولور إتسيلي باري كامنر فورتونا لورو مارزاين هيروستان كيروتسيان بات سينياك تيري كاتواكان يفجامان ساين هاور تاشاري تاغاواريتس مختلوف لاب اور او بارتس ترامادروشن ايسور كركين زيسات كلينين آسيان يف يس باري لويس سيواك باري لويس أسات Չնայած որ արդեն ինչքան ժամանակ է քաղաքում անձրևներ են տևում, մենք սպասում ենք, թե երբ դուրս կգա արևը, չնայած թող ձեր ներսում լինի արևը, այսօր խոսելու ենք անձրևից։ Այո, խոսենք այսօր բնական բնության այն երևույթի մասին, որը մեզ հատկապես Վանաձորի բնակիչներին առավել քան մոտ է, առավել քան ծանոթ է, մենք կարելի ասել յուրաքանչյուր ամիս գոնե մի քանի անգամ առիթ ունենում ենք շատ մոտիկիր շփվելու անհրաժեշտ է։ Այո, երբ գալիս է ամառը, ես թվում է, թե նոր եկել է գարունը։ Այո, ինչ արած, այստեղ եղանակն էլ այդպիսին է։ Ինչևէ, պետք է նշենք, որ Հայաստանում երևի թե ամենա անձրևի առումով ամենա առատ քաղաքն է Վանաձորը, և յուրաքանչյուր Վանաձորցի տանը, անգամ եթե կան 7-ից 8 հոգի, անպայման այդ տանը կգտնվի տան անդամների քանակով, եթե ոչ ավել անձրևանոցներ։ Իհարկե, օրինակ երկրագնդի ամեն 100 միլիոներորդ մարդը ալերգիա ունի անձրևից, ինձ թվում է սա Վանաձորցիներին չի վերաբերվում, որովհետև մենք արդեն սովորել ենք այս կլիմային։ Այո, ինձ թվում է դրանք այն երկրներն են, որտեղ առավելաբար քիչ է լինում, այսինքն նրանց օրգանիզմը որպես այդպեսին պատրաստ չէ նման երևույթների, իսկ օրինակ մեզ մոտ չանձրևից կարող է ալերգիա լինելու, վայ, ես անձրև չի գալի, ոնց որ լավ չեմ զգում ինձ։ Ինչև ես ելի բարեկամներ, նշենք, որ աշխարում իհարկե անձրևը երբեմն ուղեկցում է կարկուտներով, ցավոք սրտի վերջին օրերին մենք նույնպես ականատես եղանք նման մի դեպքի, շատ հետաքրքիր է, երբ կարկուտի ժամանակ միանգամից փողոցներում անհետանում են այն մեքենաները, որոնք ընթացքի մեջ էին, և այդ ժամանակ ծառերի տակ անպայման կգտնես մեքենաներ։ Եվ նաև նշեմ, որ ի զարմանս մեզ բոլորիս աշխարհում ամենածանր կարկուտը, որ երբևէ տեղացել է, դա եղել է 1986 թվականին Բանգլադեշի Գոպագլանջ քաղաքում։ Իդեպ կարկտի ամեն հատիկի քաշը գերազանցել է 1 կիլոգրամը։ Օй, ցավոտ կլինի։ Այս կարկուտից ընդ որում մահացել է 92 մարդ։ Այնպես որ մենք պետք է երջանիկ լինենք, որ մեզ մոտ տեղացած մեծ կարկուտից լավագույն դեպքում վնասվում են մեր մեքենաների թիթեղյա մասերը, լավ կամ ինչ լինում է, ժեշտին լինի։ Իսկ Պորտուգալիայում, սիրելի հեռուստատիտողներ, անձրևը հարգելի պատճառ է, որպեսզի մարդ չգնա աշխատանքի, քանի որ հնարավոր է նա թրջվի և շատ վատ աշխատի։ Իսկ մեզ մոտ, եթե անձրև գա ուշանա, շատ վատ կլինի։ Ինչևէ, 5-7 օրերին Լոնդոնում տեղում է մի փոքր ավելի անձրև, քան շաբաթվա մյուս օրերին։ Իհարկե սա մի քիչ տարօրինակ կարելի համարել, ինչպես կարող է ինչ-որ մի հատուկ օր որպես կանոն անձրևային լինել և ավելի շատ քան մյուս օրերը, բայց պետք է նշենք, որ դա գիտականորեն ապացուցված է, սիրելի բարեկամներ։ Իսկ աֆրիկյան մաչտամաքվի Ուգանդա բնակիչներին ամպրոպով չես վախեցնի, քանի որ նրանց մոտ տարվա կտրվածքով 250 անգամ շատ ուժգին ամպրոպ է լինում։ Այո, իսկ անձրևի ժամանակ անձրև ինքնին հոտ չունի, նա զուրկ է այդ երևույթից, բայց նրա ժամանակ զգացվող հոտը դա ցիանի և ակտինոբակտերիաների հոտն է։ Մարդը կարող է անձրևի տակ ընկնել և չթրջվել, բայց դա կարող է միայն լինել անապատում, քանի որ իրականում անապատներում անձրևը լինում են, բայց նրանք դեռ չհասած մեզ ուղղակի գոլորշի անում են։ Բարձ, իսկ ահա Ամերիկայի Միացյալ Նահանգների Օհայո նահանգի Ուայնսբերգ քաղաքում ամեն տարի հուլիսի 29-ին անպայման անձրև է գալիս։ Իդեպ այս երևույթը, ինչպես նշում են գիտնականները, պետք է շարունակվի դեռևս 100 տարի։ Իհարկե, թե ինչով է դա պայմանավորված, չեն նշում, բայց նշել են, որ պետք է 100 տարի դեռ այնտեղ անպայման հուլիսի 29-ին անձրև գա։ Դե ինչ կշարունակենք մեզ շատ հարազատ թեման, անձրևի մասին թեման, կարճաթև դադարից հետո երաժշտություն և կվերադառնանք տաղավար։
Շարունակում ենք մեր ընթացքը, չնայած մեր ընթացքը մի քիչ թաց էր, բայց կշարունակենք այդպես։ Այ օրինակ խոսում ենք անձը։ Ես օրինակ ուզենայի քեզ էսպիսի մի հարց տալ։ Երբևէ մտածել ես հատկապես այն դեպքերի մասին, երբ ամեն տարի այդ օրը անձրև է եղել, ինչպես է դա լինում։ Օրինակ ես փոքր ժամանակ դրա ինձ համար, այսպես շակերտավոր ասած, գիտական բացատրություն ունի։ Չեմ մտածել, գուցե մտածեի, ես էլ ինձ համար ունենայի գիտական բացատրություն, բայց չեմ մտածել։ Ես օրինակ միշտ մտածել եմ, որ երկրագնդի վրա երբ որ ամպերը կան, որոնցից անձրև է գալի, այդ ամպերը միշտ իրենք կան, ուղղակի երբ որ պտտվում են, ամեն տարի նույն ամպը գալիս է դեպի ուտեղ անձրև է գալիս։ Ես միշտ փոքրիկ եմ մտածել, որ ամպերը դրանք ստանդարտ երևույթներ են եւ չեն փոփոխվում։ Եմ այն ընդամենը մի տարի առաջ եմ հասկացել, որ ամպեր իրականում չեն մնում այդպես, եւ դա ինձ համար շատ ստրեսային երևույթ էր, որ ոնց, բայց ամպերը պետք է մնային նորմալ։ Նու չեմ համակերպել, բայց փորձում եմ ինձ մեջ։ Դե ուրեմն ուրشادիր լսի։ Բրազիլիայի պարա քաղաքի բնակիչները ուղում են իրենց ժամը անձրևի գալստով, քանի որ օրվա մեջ կա մի ժամ, որի ժամանակ անձրևը հենց նույն ժամին է գալիս։ Մի փոքր խառը ստացվեց, բայց ստացվեց։ Իսկ օրինակ դու գիտես, որ եղանակի տեսությունը, որ հիմա հաղորդում են տարբեր հեռուստատեսություններով, նաև մեր հեռուստաընկերությամբ եւ նաև ռադիոյով, դրա պատճառը եղել է անձրևը։ Երբ ռադիոյի ուրեմն տերերից մեկը, սեփականատերերից մեկը մի անգամ անձրևի տակ է մնացել, եւ դրանից հետո նա որոշել է, որ իր ուրեմն ռադիոյի այդ ամբողջ եթերային հատվածում մի մաս պետք է տրամադրի եղանակի կանխատեսումներին եւ ներկայացնի իր ռադիոլսողներին, թե ինչ եղանակ է սպասվում այդ օրը, որպեսզի մարդիկ անսպասելի չհայտնվեն նման իրավիճակում։ Իսկ Աֆրիկայի չորային Բոստովանիայում մարդիկ իրար հանդիպելից ողջունելիս ասում են Պուլա բարը, որը իրենց բարապաշարում նշանակում է անձրև։ Այս երկրում անձրևը շատ հարգված է, նույնիսկ նրանք իրենց արտաժույթն են անվանել անձրև։ Այդպես անձրևապաշտ ժողովուրդ են։ Իսկ Հակուբայում անձրևներ գալիս են միայն սիեստայի ժամանակ, իսկ Թայլանդում միայն գիշերները։ Իսկ 17-րդ դարում Անգլիայում ընդունվել է օրենք, ըստ որի օթերյութաբանները, ով սխալ է կանխագուշակել անձրևի գալուստը, ապա մահապատժի է արժանացել։ Եթե այդպես նայենք, ուրեմն մի ժամանակ մեզ մոտ ոչ մի եղանակի տեսության հաղորդավար ոչ չէր մնա, որովհետև մի շրջան կար, երբ բոլորը շատ սխալ էին ասում։ Եվ ի վերջո պետք է դա միանշանակորեն չընդունել, օրինակ վերջերս մի միջոցառման էի, երբ մենք գիտեինք, որ այդ միջոցառման օրը եւ ընդ որում ոչ թե մեկ եղանակի տեսություն հաղորդող այլ ընդհանուր լրատվամիջոց, այլ առհասարակ բոլորը շատ հստակ ասում էին, որ անգամ օթերյութաբանության կենտրոնից ասում էին, որ այդ օրը սպասվում է շատ առատ անձրևային տեղումներ։ Եվ երբ այդ օրը եկավ, առավոտյան արթնացանք ու պարզեցինք, որ անգամ մի փոքրիկ ամպի ծվեն երկնքում չկար։ Հիանալի է։ Արև ու շոգ եղանակ է այդ ամբողջ օրվա ընթացքում, բայց իրական բոլորը հաստատել էին, որ այդ օրը պետք է լինի անձրևային, այսինքն պետք չի ենքանել մեղադրել եղանակը կանխատեսողներին։ Եվ քանի որ խոսեցինք օթերևութաբանությունից, մի երկու բառ նրանց տերմինների մասին, օրինակ եղանակի տեսությամբ զբաղվող բոլոր կենտրոնների հաղորդագրություններ ունեն շատ կոնկրետ իմաստներ, օրինակ կարճատև անձրև արտահայտություն նշանակում է, որ անձրևի տևողությունը կլինի 3 ժամից ոչ ավելի։ Սպասվում է անձրև արտահայտությունը նշանակում է, որ անձրև կարող է լինել օրվա կեսի չափով։ Առանց գալի տեղումների արտահայտությունը նշանակում է, որ որպես այդպիսին անձրև չի լինի, բայց կարող է լինել տեղումներ 1 քառակուսի մետրին 0.3 լիտրի չափով։ Այո, իսկ Հնդկաստանում գտնվող Չերապունջի քաղաքը համարվում է աշխարհի ամենաանձրևոտ վայրը, քանի որ այնտեղ տարվա ընթացքում տեղում է 26460 մմ անձրև։ Եվ նաև շատ հետաքրքիր է, որ ես չէի զարմանա, իհարկե, քանի որ այսօր ամեն ինչ հնարավոր է արհեստական ստանալ, պարզվում է, որ նաև անձրև է հնարավոր այսօր արհեստականորեն ստանալ, ինչպես 4 սառույցի մասերը կարելի է 8-ից նետել սովորական ամպերի վրա,
Եվ այդ ամպերում ածխաթթու պարուրվում է ջրով եւ ընկնում է ներքև Ջյունիկի տեսքով։ Իհարկե ճանապարհին արդեն ջերմաստիճանի տաքացման պատճառով այդ ջյունիկները վերածվում են անձրևի կաթիլների եւ հասնում երկիր։ Իդեպ այս տարբերակով նաեւ կան երկրներ, ովքեր փորձում են լուծել իրենց երաշտների խնդիրը, եւ երկրում երաշտ է լինում անձրև չկա, նրանք փորձում են երկնքից արհեստականորեն անձրև ստեղծել։ Իսկ ամեն տարի երկրի վրա տեղում է 519,000 կիլոմետր խորանարդ անձրև, 1 կիլոմետր խորանարդ ջուրը հավասար է 1 միլիարդ տոննա ջրի։ Այնպես որ միայն անձրևներով արդեն իսկ երկրագնդի խոնավությունը ապահովված է լինում։ Օրինակ ես ինքս շատ սիրում եմ անձրև, ինձ համար շատ հաճելի է եւ խոսել եւ թրջվել անձրևի տակ, բայց ես ռոմանտիկ չեմ։ Ինչ եք ասում, եւ նաեւ անձրևի գեղեցիկ երևույթներից մեկը դա ծիածան։ Իհարկե արևի ժամանակ կաթիլները իջնում են, այդ ժամանակ ճառագայթներից արդեն որոշակի լույս է արձակվում, որը ծիածանի տեսք է տալիս, եւ որը մարդիկ տեսնում են տարբեր։ Այո, յուրաքանչյուր մարդ տարբեր կերպ է տեսնում, եւ շատ շատեր այսքան տարիների ընթացքում փորձել են հստակ իմանալ, արդյոք ծիածանի տակով անցնելուց հետո նրանք կփոխվեն տղամարդիկ, թե ոչ, բայց այդպես էլ դա որևէ մեկին փորձել կամ ստուգել չի հաջողվել։ Այս մասի համար այսքանը, իսկ հիմա կարճատև դադար և կշարունակենք մեր անձրևյան թեմաները։ Մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք մեր ընթացքը, սիրելի բարեկամներ, եւ իհարկե նաեւ շարունակում ենք անձրևի, Վանաձորին այդքան ծանոթ անձրևի մասին մեր թեման։ Միգուցե Վանաձորը շատ անձրևոտ է, բայց փառք Աստծո, Վանաձորում չկա գորտային, չկա, լավ կլիներ մետաղադրամային, բայց օցային գոնե չկա։ Այո, օցային անձրև չկա։ Իհարկե ես ինքս հանդիպել եմ մի քանի անգամ դեղին անձրևների Վանաձորում, երբ անձրևից հետո դեղին շերտ է հայտնվել մարդկանց ապակիներին, մեքենաների վրա, բայց իհարկե մենք հիմա սիրելի հեռուստատեսողներ կխոսենք աշխարհում տեղի ունեցած իսկապես տարօրինակ անձրևների մասին, մենք քիչ հետո եթե որոնց բացատրությունը իհարկե կա, կան առեղծվածներ, որոնց բացատրությունը չեն կարողանում գտնել, բայց այո, որոշակի բացատրություններ իհարկե կան, որովհետև հենց օրինակ երկնքում չի կարող հայտնվել գոլֆի գնդակ, դա ինչ որ տեղի դուրս է գալիս եւ ինչ որ մի օր էլ անձրևի հետ հայտնվում երկրի վրա։ Եվ նշենք, որ 1755 թվականի հոկտեմբերին շվեցարական Լոկարնո քաղաքի վրա արյան գույնի անձրև է տեղացել, իսկ ալպերում կարմիր ջյուն։ Պարզվել է, որ Սահարայից քամու հետ փոշի է տեղափոխվել Շվեցարիա, իսկ Շվեցարիայից դեպի Սահարա անապատ հեռավորությունը մոտ 3000 կիլոմետր է։ Իսկ Չինաստանում 2008 թվականին Սիչունի երկրաշարժից նախորեին գորտային անձրև է տեղացել, չնայած սրա բացատրությունը չկա, ինձ թվում է մոտակա ինչ-որ ճահիճ է։ Ես պատկերացնում եմ քո դեմքը, եթե դու մի օր քայլելուց լինես ու երկնքից գորտային ինչևէ 1877 թվականի հունվարի 15-ին Մեմֆիսի փողոցներում հեղեղի ժամանակ օծեր են թափվել, ընդ որում դրանցից ոմանք բավականին պատկառելի եւ մեծ տեսք են ունեցել, օրինակ հայտնվել է անգամ կես մետրանոց օծեր։ Փաստորեն անձրևի ժամանակ շատ տեղերում կա, որ հենց գորտեր է ընկնում երկրից, օրինակ երկնքից, օրինակ նման գորտային անձրև տեղացել է Մեծ Բրիտանիայում 1939 թվականին, սրա բացատրությունը այն է, որ ճահիճից այն բերել, բարձրացրել եւ իջացրել է կրկին երկիր։ Հետաքի այդ գորտերը ողջ են մնացել, թե չէ։ Ինձ թվում է առանց վիզայի, առանց տոմս առնելու այդքան մարդիկ օթերով մանեն եկել։ Ինչևէ 1940 թվականի հունիսի 17-ին Գորկովյան մարզի Մեշչերա գյուղի մոտ անձրևի հետ 16-ից 17-րդ դարերի մետաղադրամներ են թափվել։
Իսկ նախորդ դարի 60-ական թվականներին ԱՄՆ-ի քաղաքներից մեկի վրա պարբերաբար տեղում էր սերուցքային տեսքով անձրև։ Բացատրությունը շատ պարզ է. Քաղաքում գործում էր եգիպտացորենի օշարակի 4 սերուցքի արտադրամաս, երբ մաքրել են խողովակները, քամինային բարձրացրել եւ վերել են, ասում էին, որ անգամ քամին է դարձել կպչուն։ Եվ նաև շարունակենք այս թեման, ասելով, որ 1969 թվականին Ֆլորիդա նահանգում հեղեղ է տեղացել անսպասելիորեն անձրևի կաթիլների հետ մեկտեղ երկրի վրա գոլֆի գնդակներ են թափվել, իդեպ դրանք եղել են մի քանի տասնյակ, ոչ թե մեկ կամ երկու գոլֆի գնդակ։ Իսկ 1974 թվականի դեկտեմբերին Բերքշիտի անգլիայի դպրոցներից մեկի վրա պարբերաբար անձրևի տեսքով թափվել է խաշած ձու։ Մարդիկ համենայն դեպս նախաճաշի խնդիրը մի քանի օր ինձ թվում է լուծել են։ Եվ նշենք, որ 1974 թվականի մայիսի 11-ին Վիսկբերգի շրջանում կարկուտ է տեղացել, եւ նաեւ կարկուտի հատիկներից մեկի մեջ սառած կրիա է եղել։ Ինչ որ զարմանալի կերպով նա հայտնվել էր կարկուտի ամպի մեջ եւ պատվել սառույցի շերտով։ Իսկ 1990 թվականին Օխոտի ծովում գտնվող ճապոնական ձկնորսների նավի վրա ընկել է մի կով, նավը խորտակվել է, իսկ ձկնորսներին փրկել են, նրանք ասում էին, որ դա մի կով չի եղել, այլ մի քանիսն են եղել։ Այո, ինչ է տակին, նստած քեզ համար մեկ էլ կով գալիս է երկնքին։ Ինչը 2001 թվականին Մեծ Բրիտանիայում եւ նաեւ 2007 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեղացել է անձրևորդերով անձրև։ Իսկ ամերիկացի Չարլզ Ֆորտոնը երկար տարիներ զբաղվել է նման երևույթների ուսումնասիրությամբ, նրան հաջողվել է հավաքել մոտ 60,000 լուսանկար, թերթերում եւ ամսագրերում անսովոր անձրևների մասին պատմված նկարագրություններ։ Այնպես որ, սիրելի բարեկամներ, լինենք պատրաստ, ինչ որ մի օր գուցե եւ մեր երկրի վրա, գուցե ցորենային կամ ոսկե դրամային վատ չէ լինի, կարելի է նաեւ ենթադրենք տարբեր ոսկյա զարդեր, այո, հիանալի կլինի, արծաթյա զարդեր, ուղղակի այսպես թափվեր ներքև։ Ես պատկերացնում եմ աղջիկների տխուր դեմքերը, երբ ինչ որ մի օր թանկարժեք օծանելիքների անձրև տեղադրի վրա։ Չէ, հենց օծանելիքները շշերով ընկնեն ներքև եւ կոտրվեն։ Հետաքրքիր այն է, որ այդ շշերից եւ ոչ մեկը որը մեկին չի հասնի, կընկնենք, կոտրվեն ու աղջիկները երանի կտան, որ մի հատ կունեն գնի գլխից չկոտրվի էլի։ Այսքանով։ Այո, տեսնենք թե մեր ռեժիսորը ինչ է առաջարկում հիմա մեզ, եւ կրկին կվերադառնանք։ Ոչ թե ռեժիսորը կառաջարկի, այլ մեր գործընկերուհին Անին կառաջարկի, տեսնենք ինչ կառաջարկի։ Ասենք Անին։ Շարունակում է բացսենյակին ընթացքը եւ բարի լույս են կրկին բոլորիդ մաղթում եւ ասենք, այո, բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեր ընթացքին, նշենք, որ մենք այսօր խոսում ենք մեր եթերի ընթացքում անձրևից, կարկուտից եւ ի՞նչ կարկուտ, որ իր հետ չի վերում տաժանակի կարկուտ։ Այո, նմանատիպ երևույթներից ենք մենք խոսում այսօր, իհարկե անձրևն ու կարկուտը թող երբեք չփչացնեն ձեր տրամադրությունը, թող անձրևները լինեն միայն անհրաժեշտության համար եւ իհարկե նպաստեն մեր բերքի առատությանը, իսկ կարկուտները առհասարակ թող չլինեն կամ լինեն մեր հարևան պետությանը, դա մեզ իհարկե չէր խանգարի։ Հարևան որ պետությանը, լավ, քաղաքական ասեմ, մեր հերոստատիտողները ինձ կես խոսքից հասկացան, թե ես որ հարևան պետությանը նկատի ունեի, եւ քանի որ խոսեցինք կարկուտներից, մենք հիմա մի քանի կետով կանրադառնանք կարկուտից առաջ եւ հետո կատարվող գործողություններին, այսինքն ինչ է պետք անել հատկապես կարկտահարության ժամանակ կամ դրանից առաջ նախապատրաստվելով, քանի որ դա այնքան էլ դժվար չէ կռահել, որ ընդամենը մի քանի րոպեից հնարավորը եւ անձրևը վերափոխվի կարկուտի։ Այո, իսկ եթե գտնվում եք դրսում եւ տեսնում եք, որ մի քանի րոպեից պիտի գա կարկուտ, ապա պետք է պատասխանել որևէ ծածկի կամ փարթապ ճյուղ ունեցող ծառի տակ։
Այո, սա մասնավորապես նրա համար, որ սի այդ ծառի սաղարթը խանգարում է կարկտի հատիկներին, որպեսզի նրանք ամբողջ արագությամբ եւ ուժով հարվածեն եւ գոնե ինձ չի թվում, որ լինի ինչ-որ մի մարդ կարկուտը գա այնտեղ ծառ լինի եւ նա կանգնած ուղակի կանգնի հնարավոր է, եթե ուրիշ տարբերակ չկա, հնարավոր է այս պարագայում գոնե կարկուտի հատիկները, եթե անգամ հասնում են, էլ արդեն իրենց այդ արագությունն ու քաշը, այսպես ասած, կորցրած են գալիս, այսինքն իրենք ծառին հարվածելով իջնում են ուղակի ներքև։ Եվ բացի ծառի տակ հայտնվելը, իհարկե կարելի է նաև հարակից շինություններում կամ որևէ այլ խանութում արագ պատսպարվել։ Իսկ եթե չկա հարմար շինություն, չկա ծառ, ապա պետք է որևէ մի իրով, ասենք պայուսակով կամ թղթապանակով ուղակի պահել ձեր մարմինը։ Այո, մասնավորապես գլուխը։ Մասնավորապես գլուխը, որովհետև շատ լուրջ խնդիրներ կարող է լինել, եւ իհարկե տան դեպքում անհրաժեշտ է շատ արագ փակել բոլոր պատուհանները, տան պատուհանները պետք է փակել, որպեսզի այդ հատիկները տուն չլցվեն։ Իհարկե այս պարագայում հնարավոր է եւ այն կոտրի ապակիները եւ լցվի տուն, բայց ավելի լավ է երկու ապակի կոտրել, քան թե թույլ տալ, որ ամբողջ ջուրը լցվի տուն։ Իսկ ընտանի կենդանիներին եւ թռչուններին տեղափոխել որևէ ծածկի տակ, քանի որ նրանք էլ զգայուն են եւ հնարավոր է չդիմանան կարկտահարությանը։ Այո, եւ նաեւ պետք է նշենք, որ եթե տեսնում եք, որ նման է իրավիճակը կարկուտին կամ առհասարակ հորդարատանձևը, ապա հարկավոր է էլեկտրականությունը եւ գազը անջատել գլխավոր սնուցումից, որովհետեւ դրանց ընթացքում կարող է լինել նաեւ կամուրջ գնացում, որը կարող է նաև խնդիր դառնալ էլեկտրականության եւ գազային սարքերի հետ, եւ նաեւ պետք է երթևեկելու ժամանակ, եթե այդ պահին ռեկի վրա եք, ապա մեքենան շատ արագ մոտեցնել որևէ ծառի եւ ուղակի ինչ որ կերպ հարմարացնել այդ ծառի տակ կանգնեցնել։ Իսկ եթե չկա այդ ծառը եւ չկա այդ շինությունը, ապա պետք է արագ մեքենայից իջնել, մեքենայի ապակիները ծածկել որևիցե մի իրով եւ հանգիստ նստել։ Օրինակ նման մի դեպքի ես ականատես եմ եղել, երբ ընկերներից մեկի հայրը կարկուտի ժամանակ միանգամից ուղղակի շատ անսպասելի կարկուտը սկսեց, անգամ անձրև չէր գալիս, ամպերը միանգամից մտնեցին ու կարկուտը սկսեց գալ, եւ շատ հետաքրքիր մի բան արեց, այդ ոտքի տակ եղած ռեզինե այդ ուրեմն կտորները, որոնք նախատեսված են ոտքերի տակ ունենալու համար մեքենայի մեջ, նրանք դրանք հանեց ու շարեց ապակիների վրա, որպեսզի այդ կարկուտի հատիկները խփեն ռեզիններին եւ հետ գնան, որպեսզի չվնասեն մեքենան, դե բավականին լավ հաջողվեց նրան ուրեմն վնասազերծել որպես այդպիսին։ Եվ նաև պետք է նկատի ունենանք, որ կարկտահարումից հետո ինչ պետք է անես, սովորաբար կարկուտը առավելապես շատ ավելի կարճ ժամանակով է գալիս, մի քանի րոպեով, իհարկե շատ վատ է, եթե ավելի երկար է տևում, բայց դրանից հետո պետք է ուշադիր հետազոտել կացարանը, պատերը, հատակը, պատուհանների վիճակը տեսնել, թե ինչպիսին է, քանի որ կարող է հենց դրանից հետո փոքրինչ դադարից հետո սկսի էլի կարկուտ։ Այո, եւ նաեւ այդ ժամանակ կարկուտը ծածկել է։ Այո, իհարկե, եւ նաեւ կարկուտից հետո պետք է ստուգել գազի էլեկտրականության այդ սնուցման կետերը, որպեսզի տեսնենք, թե արդյոք այն վնասված տեղեր ունի, թե ոչ։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այսքանը կարկուտից պաշտպանվելու համար, ինչ կավելացնաս, Սևակ։ Նաև ես իհարկե կուզենայի նշել, որ մենք հայերս այսպիսի բնավորություն ունենք, որ երբ որևէ բան փչանում է, փորձում ենք ինքներս պատրաստել, վերականգնել, բայց լավ կլինի հատկապես, եթե նման դեպքերում վնասվել են էլեկտրականության հետ կապված որևէ կարգ, ապա դիմել մասնագետին, անպայման իհարկե մասնագետների օգնությամբ, որպեսզի հետագայում խնդիրներ չառաջանան մեր ձեռքով արած գործի հետ։ Իսկ հիմա, սիրելի հեռուստադիտողներ, մեր երաշտասեր հեռուստադիտողին ներկայացնենք գեղեցիկ կատարում և կվերադառնանք մեր ընթացքին։ Շարունակում ենք մեր ընթացքը և կրկին բարելույս ենք մաղթում բոլորիդ բարձր տրամադրություն և արևոտ եղանակ։
Այո, իհարկե արևոտ եղանակը շատ լավ է, բայց քանի որ մենք այսօր մեր թեման բնությունն է, բնական երևույթները, անձրևը, կարկուտը եւ նաեւ ուզում ենք անդրադարձ կատարել ձմռանը, հատկապես ձյան մասին մի երկու հետաքրքիր փաստ ենք ուզում ներկայացնել։ Իհարկե ձյունը շատերի համար շատ սիրելի երևույթ է եւ շատերն ուրախանում, ոգեավորվում են այդ սպիտակ ճերմակ երևույթով, բայց նաեւ կուզենայինք ներկայացնել մի քանի հետաքրքիր փաստեր կապված ձյան հետ։ Այո, օրինակ դու գիտես, թե ձյունը ինչի է սպիտակ։ Եվ ուրիշ ինչ են գտել։ Այն բաղկացած է օդից, իսկ լույսը, որը ընկալում է ձյան փաթիլների վրա, ծրվում է հնարավոր բոլոր ուղություններով։ Եվ նաև նշենք, որ չկան իրականում ձյան միանման երկու փաթիլներ, իսկ հավասարաչափ փաթիլներ կարողացել են գտնել, դա տեղի ունեցել հեռավոր 1611 թվականին, իսկ այդ հրաշքը հայտնաբերել է Յոհան Կեպլերը։ Իդեպ նման երևույթ այլևս չի արձանագրվել։ Սովորական ձյան չափը հասնում է 5 մմ, բայց ԱՄՆ-ում հայտնաբերվել է ամենամեծ փաթիլը 38 սանտիմետր եւ նա գրանցվել է Գինեսի գրքում, չնայած որ հիշատակություններ չկան այդ փաթիլի մասին, բայց գրանցված է Գինեսի գրքում։ Եվ նաև ձյան ճրճրոցի մասին նշենք, որ հատկապես սարստիկ սառնամանիքին նաև շատերը սիրում են, երբ ձյան վրայով քայլում են եւ ոտքի տակ ձյունը ճրճրում է։ Դա իհարկե պատճառ է նրա, որ ձյունիկները կոտրվում են եւ շփվում միմյանց հետ, հենց այս պատճառով էլ ստացվում է այդքան հաճելի ճրճրոցի էֆեկտ։ Իսկ դու բացի սպիտակ ձյունից տեսել ես այլ ձյուն, այլ գույն ձյուն։ Դեռնավուն, այո։ Որտեղ? Նորից օդի աղտոտվածության է։ Վանաձորում, թե Վանաձորում։ Սևակը տեսել է դեղնավուն, բայց կա իհարկե կանաչ, նարանջագույն եւ այսպիսի տեղումներ եղել են Շվեյցարիայում, Ռուսաստանում, Միացյալ Նահանգներում եւ հետաքրքիր ասերներին անգամ կարմիր գույն եկած ձյունը այրել է նրանց։ Եվ նաև նշենք, որ Սահարա անապատը ձյուն տեսել է 1979 թվականի Սահարաչին եւ վերջին դեպքն է եղել Սահարա անապատի դեպքում։ Շատերը իրենց կյանքում գոնե մեկ անգամ չեն կարողացել վայելել բնության սպիտակ հրաշքը տեսնելու հաճույքը։ Նման մարդիկ երկրագնդի մոտ 50%-ն են կազմում, առավել եւս նրանց չի հաջողվել բացահայտել ձյան կառուցվածքը։ Իսկ ահա պետք է նշենք, որ տարվա կտրվածքով ամենաշատ ձյունը տեղում է Բեյքեր լեռան վրա, որը գտնվում է Վաշինգտոնում։ Համաշխարհային ռեկորդն այստեղ է գրանցվել 1998-ից 99 թվականներին տեղացած 2850 սանտիմետր ձյան շնորհիվ։ 2007 թվականի դեկտեմբերի 20-ին Հալբարի ձյան և Սառուցի քանդակների միջազգային փառատոնի ժամանակ 600 հմուտ քանդակագործներից բաղկացած թիմը հանդիսավոր կերպով բացեց աշխարհի ամենամեծ ձյան քանդակը՝ 200 մետր երկարությամբ և 35 մետր բարձրությամբ, հիասքանչ ստեղծագործության ոգեշնչման առիթ է հանդիսացել օլիմպիական խաղերը։ Իդեպ նշենք, որ Բուքը ի վիճակի է ավելի քան 39 միլիոն տոննա ձյուն տարածել, արձակելով ատոմային 120 ռումբին հավասար էներգիա։ 1888 թվականին մեծ Բուքն ամենաավերիչ ձնաբքերից մեկն է եղել, որովհետև փոթորկի ժամանակ 125 սանտիմետր ձյուն է տեղացել։ Այնպես որ պետք է նաև զգուշանալ նման ձնաբքերից։ Այսքանը սիրելի բարեկամներ, ձյան մասին այնուամենայնիվ իհարկե ցանկանանք լավ, տաք եւ հրաշալի հաճելի ամառ բոլորիս առջևում, եւ այս պահին գեղեցիկ երաշխություն կլինի մեր եթերում, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք մեր զրույցը։ Վերադարձանք տաղավար, սիրելի բարեկամներ, կրկին ասելով ձեզ բարելույս, մաղթելով լավ տրամադրություն, ժպիտներով լի օր ու ամենայն լավն ու բարին, միշտ ժպտացեք։ Իսկ մենք շարունակենք, սիրելի բարեկամներ, խոսել մի երևույթի մասին։
մասին, որը հատկապես սիրահարների համար ամենասիրելի օբյեկտներից մեկն է։ Խոսելու ենք աստղերի մասին։ Այո։ Աստղերը երկնքի ամենագրավիչ օբյեկտներն են, թեև մարդիկ շատ են խոսացել եւ շատ են գրել դրանց մասին, չնայած հիմա էլ ուսումնասիրություններ են կատարվում դրանց շուրջ։ Այո, նշենք, որ տիեզերքում կարող է լինել մոտ սեպտիլյոն աստղ։ Որոշ մարդիկ ասում են, որ երկնքի աստղերը երկրի ավազահատիկներից էլ շատ են, սակայն ոչ ոք չի կարող մեկ առ մեկ հաշվել դրանք, ինչու, որովհետև դա ուղղակի անհնար է այս մեծ տիեզերքում։ Գիտնականները նշում են, որ տիեզերքում կարող է լինել 100 միլիարդից մինչև 1 տրիլիոն համաստեղություններ, եթե այս թիվը բազմապատկեն, կստացվի 10 սեստիլիոնից մինչև 1 սեպտիլիոն աստղ։ Որքան է հետաքրքիր թվա, աստղերը չեն շողում, մեր մթնոլորտի վիճակով պայմանավորված, գուցե թվա թե դրանք շողում են, բայց չեն շողում, մեր հորիզոնն այնքան մշուշոտ է, որ թվում է, թե դրանք շողում են, բայց կրկին դրանք չեն շողում։ Եվ նշենք, որ արևը իբրև երկիր մոլորակին ամենամոտ գտնվող աստղ, դեռևս իհարկե միջնակարգ դպրոցից մենք սրա մասին լսում ենք, նաև լսում ենք, որ արևը կայուն օբյեկտ է, որի շուրջ պտտվում են երկիր մոլորակն ու այլ մոլորակներ, սակայն իրականում արևն ու արեգակնային ողջ համակարգը իրականում շարժվում են, անշարժ չեն, այն պտտվում է Ծիրկաթինի շուրջ, սակայն շատ դանդաղ, ժամում 828,000 կիլոմետր արագությամբ, հարկավոր կլինի մոտ 230 տարի, որպեսզի այն ավարտի մոլորակի շուրջ իր շրջապտույտը։ Արևի ամենամոտ գտնվող աստղ հասնելու համար մեզ պետք կլինի 3500 տարի։ Պրոքսիմա Սենտուարի արեգակի ամենամոտ գտնվող աստղն է, որը երկրից գրեթե շատ միլիարդներ, միլիոններ եւ տիտիլիոններ կիլոմետր հեռու է։ Սա նշանակում է, որ եթե այս աստղը լույս գցի երկրի վրա, կպահանջվի 4 տարի, եթե մենք փորձենք սլանալ այնտեղ ամենագնացով, ապա կպահանջվի գրեթե 35,000 տարի։ Եվ նաև նշենք, որ արևը ամեն վարկյան տալիս է 100 միլիարդ ջրածնային ռումբի էներգիային հավասար էներգիա։ Այն 4 միլիոն տոննա ջրածինը փոխակերպում է էներգիայի ամեն վարկյան, եթե միայն հնարավոր լինի օգուտ քաղել այս էներգիայից, այն կարող է ծառայել մարդկության պահանջներին 500,000 տարի։ Եթե դիտարկենք մինչ այժմ մեզ հայտնի ամենամեծ աստղը, որ արևից 2000 անգամ մեծ է, դրա արձակած էլեկտրոէներգիայի ծավալը ուղղակի աներևակայելի կլինի։ Այնպես որ գուցե կգա մի ժամանակ, երբ նորագույն տեխնոլոգիաները եւ առասարակագիտական միտքը հնարավորություն կունենա նաեւ օգտագործելու արևի էներգիան ամբողջությամբ, օրինակ եթե նկատել ես, հիմա կան նաև տներ, որ իրենց տանիքին ունեն համապատասխան սարքավորումներ, որով կարողանում են արևից էներգիա ստանալ, իհարկե շատ մեծ պահանջներ առայժմ այն չի կարողանում հոգալ, սակայն որոշակիորեն կարողանում է բավարարել ինչ-որ մի մասը։ Եվ նաև ես գիտեմ, որ հիմա արևային մեքենաներ են ստեղծել, որոնք առանց վառելիքի ուղղակի արևի ճառագայթներից էներգիա ստանալով շարժվում են։ Հասկանալի է։ Ինչպես որ գուցե եւ ինչ որ մի օր մենք կգտնենք դրա աղբյուրը եւ այլևս էլեկտրոէներգիայի համար առասարակ գումար չենք վճարի, այլ կօգտվենք մեզ այնքան սիրելի արևից։ Աստղերի մասին թեման դեռ կշարունակենք կարճատև դադարից հետո։ Մնացեք մեզ հետ։ Կրկին բայլուս ենք մաղթում բոլորիդ և ասում ենք, որ շարունակում ենք մեր ընթացքը, մեր թեման հիմա աստղերի մասին էր և մենք կամփոփենք մեր աստղերի մասին թեման աստղերի։ Այո, քանի որ քիչ առաջ ես խոսում էի արևի մասին, ապա կշարունակեմ իմ խոսքը և կնշեմ, որ որքան էլ տխուր է, այն ու ամենայնի մի օր արևը կմարի, բոլոր բաներն էլ վերջ են ունենալու, արևը նույնպես բացառություն չէ, ենթադրվում է, որ արևը միջին տարիքի աստղ է, որը կազմավորվել է մոտ
5 միլիարդ տարի առաջ եւ այն կմարի մոտ 6 միլիարդ տարի հետո։ Գիտնականները հետազոտել են աստղերին արյալ արեգակի կյանքն է, կարծում են, որ 3.5 միլիարդ տարի հետո արևը կշողա 40%-ով ավելի պայծառ, քան ներկայումս է շողում։ Տապը այնքան ուժին կլինի, որ օվկիանոսները կերան եւ արդյունքում ծակած ջրային գոլորշին կցնդի։ Այս փուլում ի դեպ շատ տխուր է, բայց երկիրը կնմանվի Վեներային չոր ու խոնավ եւ կյանքը երկրի մակերեսին անհնար կդառնա։ Բայց իհարկե այս ամենը մեզ չի սպառնում գոնե մոտ ապագայում։ Իսկ ինչպես են առաջանում աստղերը, աստղերը ստեղծում են տիեզերական փոշու ամպերից, որոնք սփռված են տիեզերքով մեծ։ Մեկ, այս տիեզերական փոշու ամպերի մեջ տիրող անկայունությունը առաջացնում է հանգույցներ, որոնք էլ աստիճանաբար առաջացնում են մի զանգված, որը ապահովում է գազի եւ փոշու քայքայումը։ Մինչ ամպը քայքայվում է, կենտրոնի օբյեկտը սկսում է տաքանալ։ Ամպերի միջև գտնվող այս տաք միջուկը աստիճանաբար վերածվում է աստղի։ Եվ նաև 1100 տարի կպահանջվի աշխարհի ամենամեծ աստղի շուրջ արագությամբ 900 կիլոմետր արագությամբ սլացող ինքնաթիռով շրջապտույտ գործելու համար։ Գիտնականները նշում են, որ այս աստղը երկրից 1800-ից 2000 անգամ ավելի մեծ է։ Եթե կարծում եք, որ մեծ աստղերը պակաս խոցելի են, քան փոքր աստղերը, ապա դուք սխալվում եք։ Ավելի մեծ աստղերը ջրածնի ավելի բարձր ծավալով են օժտված, սակայն նրանք սպառնում են իրենց էներգիայի ավելի արագ, քան փոքր աստղերը սպառում են իրենց էներգիան ավելի արագ, քան փոքր աստղերը։ Եվ նաև այսպիսի մի միտք կա, որ եթե նայում եք աստղերին, նայում եք անցած ժամանակի, ենթադրում եմ, որ ամենամեծ աստղը 4900 լուսնային տարով հեռու է երկիր մոլորակից։ Եթե դրան նայում եք հիմա, ապա տեսնում եք, ինչպես այն եղել է 4900 տարի առաջ։ Սա իսկապես որ շատ հետաքրքիր է նայել մի բանի, որը 4900 տարի առաջ դեռևս գոյություն ունի։ Այո, շատ հետաքրքիր է, թե ինչպես են մարդիկ աստղերով գուշակություններ անում, աստղագուշակով։ Դա կարծում եմ մի առանձին հաղորդման թեմա է, որտեղ մենք հանգամանորեն կներկայացնենք գուշակություն կոչված է եւ թե ինչպես են կարողանում մասնագիտորեն խաբել մարդկանց եւ ներկայացնել իբրև գուշակություններ։ Իհարկե այսքանը այսօրվա համար, սիրելի հեռուստադիտողներ, անկախ եղանակից եղեք ուրախ, եղեք առողջ, անձրև կլինի կարգ։ Այո, չնայած Վանաձորում անընդհատ անձրևային եղանակ է, բայց դուք փորձեք ձեր ներսից արև լինել եւ ինչու ոչ ձեր կողքիններին արև բաժանել։ Այսօրվա համար այսքանը։ Այո, սիրելի բարեկամներ, այսօր այսքանը, մնացեք խաղաղությամբ, առողջ եղեք, կհանդիպենք։